ուրվառիթո ասել եմ, որ բժշկական համալսարանը ըստ էության այսօր միակ կամ ամենահաջողված պետական գույնն է, որ արտահայտում է մեր կրթական, բարձրագույն կրթական համակարգի ապագայի վերաբերյալ մեր պատկերացումը։ Այս պատկերելով ձեզ, ես ուզեմ ոչ ձեզ երջանկությունը միասնական լինի երկու տարբեր տասնյակներ հետո, հիշելով այս երեցին երեկոն, հիշելով ձեր ուսուցիչներին, հիշելով ձեր համալսարանը, տեսնելով ձեր ընտանեկությունը, երեք իսկական, երեք ամբողջական, Viva Academia, viva Professore! Viva Academia!